Ողջույն բոլորին։ Doctor's Room YouTube-յան ալիքում տրանսֆորմացիայի հերթական հաղորդումն է։ Ձեզ հետ է պրակտիկ հոգեբան Թամարա Սիմոնյանը։ Այսօր խոսելու ենք շատ հետաքրքիր եւ իմ սիրելի մի թեմա, որը կոչվում է կախվածություն։ Ի վերջո, կախվածություն թե սեր։ Ոնց հասկանանք մենք սիրային հարաբերությունների մեջ ենք թե կախվածության։ Հայտնի նեյրոբիոլոգ Մարկ Լյուիսը կարծում էր, որ կախվածությունը դա սովորական սովորություն է եւ անձը կարող է դուրս գալ կախյալ հարաբերություններից սովորությունները փոխելով։ Բայց ինչ հասկանանք ոնց կարող ենք փոխել կախվածությունը կամ վերափոխել դա, հասկանանք թե ինչպես կարող ենք նկատել, որ մենք գործ ունենք ոչ թե սիրային առողջ հարաբերությունների, այլ կախվածության հետ։ Կախվածության դեպքում մենք ստեղծում ենք դիմացինից աշխարհի մի կենտրոն, որի շուրջ էլ սկսում ենք կառուցել մեր ամբողջ կյանքը։ Եվ այս դեպքում մենք կարծես թե չենք ունենում մեր սեփական եսը։ Չենք ունենում հստակ ընդգծված անձնային տարածք։ Մենք կորցնում ենք մեզ եւ դիմացինը դառնում է հենց այն օբյեկտը, ումից կարող ենք ստանալ մեզ համար կարևոր կարիքները։ Օրինակ, ընդունված լինել, սիրված լինել, ուշադրության կենտրոնում լինել, հավանության արժանանալ եւ այլն։ Մի շարք հետազոտություններ ցույց են տալիս, որ կախվածության հարաբերություններում են հայտնվում այն մարդիկ, ովքեր մանկության տարիքում չեն ստացել անհրաժեշտ սեր, հոգատարություն, ուշադրություն կամ օրինակ ունեցել են սառը ծնողներ, որոնք որ չեն կարողացել ցույց տալ իրենց էմոցիաները երեխաների նկատմամբ։ Իսկ որոնք են այն ախտանշանները կամ այսպես ասած սիմպտոմները, որ կարող ենք մենք հասկանալ, որ գործ ունենք հենց կախվածության հետ։ Առաջին կարևոր ազդանշանն այն է, որ մենք չենք կարողանում տանել դիմացինի բացակայությունը։ Մենք անդադ ձգտում ենք նրա ֆիզիկական ներկայությանը, նրա հետ կապի մեջ լինել, անընդհատ զանգել, գրել, օրինակ եթե ձեր զուգընկերը ինչ որ ժամանակով գնում է երկրից գործուղման, դուք անընդհատ կարիք ունեք նրա հետ կապի մեջ լինելու, ժամը 1 նրան ինչ որ նամակ գրելու եւ երկրորդ կետը, երբ նա չի պատասխանում կամ ինչ որ 1 կամ 2 ժամով չի պատասխանում ձեր նամակներին, զանգերին, ձեզ մոտ միանգամից սկսվում է տագնապ, որովհետև դուք չեք կարողանում առանց նրա։ Ու սա շատ կարևոր ազդանշան է այն բանի, որ մենք գործ ունենք ոչ առողջ սիրային հարաբերությունների հետ, որովհետև եթե համատենք առողջ սիրային հարաբերությունների հետ, ապա կտեսնենք, որ այստեղ մենք ունենք բալանսավորված վիճակ, մեզ հետ լավ է, մենք երջանիկ ենք ինքներս մեզ հետ, իսկ դիմացինի հետ ավելի լավ է։ Եվ եթե վերցնենք ինչ-որ բանալի, թե ոնց է տարբերվում կախվածությունը սիրային առողջ հարաբերություններից, սա հենց հիմնական կետն է։ Ինձ լավ է ինձ հետ, ես ինձ լավ եմ զգում միայնակ, իսկ դիմացինիս հետ ավելի լավ եմ։ Եվ եթե գանք երրորդ կետին, ապա սա այն է, որ ինձ հետ լավ չէ, եւ դիմացինիս հետ ավելի լավ է, այսինքն կախվածության դեպքում հիմնական կենտրոնացումը դիմացինն է եւ ես որպես այդպեսին գոյություն չունեմ։ Ես լավ եմ, երբ որ նա իմ կողքին է, ես լավ եմ, երբ որ նա իրականացնում է իմ ցանկությունները։ Չորրորդ կետը հենց ոչ ռացիոնալ սպասելիքներն են, որ դու պիտի լրացնես իմ կարիքները, դու պիտի տաս ինձ այն զգացողությունները, որոնց կարիքը ես ունեմ եւ որոնք ես ինքնուրույն չեմ կարող ինձ տալ։ Սա շատ կարեւոր կետ է։ Փորձեք ֆիքսել, թե որ դեպքում եք դուք զգում տագնապ, անհանգստություն եւ արդյոք ունեք որոշակի հստակ սպասելիքներ դիմացինից, արդյոք ուզում եք, որ նա ձեզ տա այն զգացողությունները, որոնց դուք ձգտում եք, արդյոք ունեք ծարավ որոշակի զգացողությունների, օրինակ ուզում եք, որ անդադ ուշադրություն ստանաք, անդադ հավանություն ստանաք եւ կարծես է ձեր արժեքը ուզում եք դիմացինից ստանալ։ Սա շատ կարևոր կետ է եւ միևնույն ժամանակ ցույց է տալիս, որ այս բոլոր տեսակի զգացողությունները մենք ինքնուրույն չենք կարողանում լրացնել, ունենք բաց եւ ասես թե ծառավ ենք դրանց եւ միակ ձևը, որ կարող ենք ստանալ, դա դիմացինից ստանալն է։ Իսկ ինչպես, այստեղ արդեն գալիս է 5-րդ կետը, ամեն ինչ անել, մի կողմ թողնել կյանքի մյուս բոլոր ոլորտները, միայն թե դիմացինին տանք այնքան ուշադրություն, ինչքան որ մենք ենք ուզում։ Տալ այնքան, ինչքան ինքը դրա կարիքը չունի անգամ։ Եվ այս դեպքում մենք ունենում ենք դիսբալանս, այսինքն մի կողմը միայն տալիս է կամ շատ է տալիս, իսկ մյուս կողմը այդքան չի կարող ստանալ եւ այդքան չի կարող հետ տալ։ Ու ելի եթե համեմատական տանենք առողջ հարաբերությունների հետ, ապա մենք կտեսնենք, որ առողջ adekvat հարաբերություններում, երբ որ մենք գործ ունենք երկու հասուն ու ինքնաբավ անձանց հետ, մեկը տալիս է, մյուսը ստանում է եւ փոխադարձ ինչ որ քայլ է անում։ Եվ հետաքրքիր է նաեւ մյուս կետը։
Սա էմոցիոնալ ճոճանակներն են, երբ կախվածության մեջ գտնվող անձը անընդհատ կարիք ունի տատանումների, մեկ իրեն շատ լավ է, մեկ իրեն շատ վատ է, մեկ շատ ուրախ է, երջանիկ է եւ հաջորդ պահին կարող է լինել տագնապած, կարող է տարբեր տեսակի սուր զգացողություններ ունենալ եւ հարցը կանում է նրանում, որ ինքը կարիքն ունի այս զգացողությունների։ Կախվածության մեջ գտնվող մարդը նման է թմրանյութից կախվածություն ունեցողին։ Դու ասես թե կարիք ունես սուր զգացողությունների ու միևնույն ժամանակ դրանից հետո ունենում ես տրամադրության անկում, ունենում ես տարաբնույթ արդեն քեզ ոչ հաճելի զգացողություններ եւ միևնույն ժամանակ ձգտում ես անընդհատ սրան։ Չես կարողանում հեռանալ, չես կարողանում դուրս գալ այս շղթայից եւ անընդհատ ձգտում ես նույնատեսակ զգացողությունների։ Մյուս կարևոր ազդանշանը կախվածության դեպքում կյանքի մյուս ոլորտների անկումն է։ Այսինքն, երբ դիմացինին դարձնում ենք մեր աշխարհի կենտրոնը, մենք այլևս չենք անում այն, ինչը որ մինչ այդ կուզենայինք անել։ Մեր սիրելի զբաղմունքները, անգամ ընկերների հետ կարող ենք չշփվել, հեռանալ այն միջավայրերից, որոնք մեզ համար կարևոր են, օգտակար են, անհրաժեշտ են, եւ կյանքի միակ հետաքրքրությունը դառնում է զուգընկերը։ Իսկ զուգընկերը եթե ունի սեփական հետաքրքրությունները, սեփական զբաղմունքը, ապա իր համար դուք կարող եք դառնալ ոչ հետաքրքիր, ոչ ցանկալի եւ նա եթե չի ձգտում կախվածության եւ կարիք չունի կախվածության, ապա կսկսի ձեզնից հեռանալ, ձեզ վանել եւ արդեն այստեղ մենք կունենանք այն, ինչը որ հաճախ ունենում են, երբ կողմերից մեկը կարիք ունի կախվածության, իսկ մյուս կողմը փորձում է վանել նրան, բայց նորից հետ է գալիս, որովհետեւ ինքն էլ ինչ որ կարիքներ ունի լրացնելու։ Սա նշանակում է, որ երբ որ մեր զուգընկերը կախվածության կարիք չունի, բայց մտել է մեզ հետ հարաբերությունների մեջ այն դեպքում, երբ մենք ենք կախվածության կարիք ունեցողը, նա ինչ որ կարիք է լրացնում, որովհետև կախվածության մեջ չի կարող մտնել հասուն էմոցիոնալ մակարդակ ունեցող, առողջ հոգեկան ունեցող անձը, որովհետև նա այստեղ չի կարող մնալ, նա կարող է լինել միայն առողջ հարաբերություններում։ Ու հենց սրա համար է, որ շատ հաճախ կախվածությունը վերափոխվում է դառնալով փոխկախյալ հարաբերությունների, որտեղ յուրաքանչյուրը կախված է մյուսից ու յուրաքանչյուրի համար դիմացինը իր աշխարհի միակ կենտրոնն է, որտեղ չկան այլ հետաքրքրություններ, այլ զբաղմունքներ եւ անընդհատ կան էմոցիոնալ տատանումներ, ճոճանակներ ու սա ինչ որ շղթայի նման կրկնվում է։ Իսկ որտեղից է գալիս այս վարքը, ինչու ենք մենք հակված կախվածության եւ ինչու ենք մենք ստեղծում այսպիսի հարաբերություններ։ Հիմնականում ելի պիտի հետ գնանք մանկություն ու տեսնենք, որ սա շատ հաճախ նախկինում չստացած զգացողությունների, նախկինում չստացած ուշադրության, հոգատարության, սիրո կամ մեկ այլ երևույթի պակասն է, որը որ մենք փորձում ենք լրացնել ներկայում։ Իսկ ինչ կարող ենք անել, առաջին քայլը ընդունել ու ֆիքսել, որ մենք գտնվում ենք նմանատիպ հարաբերություններում, որոնք որ մեզ չեն աճեցնում։ Նորմալ ու առողջ հարաբերություններում անձը աճում է դիմացինի հետ միասին։ Ինձ հետ լավ է, դիմացինիս հետ ավելի լավ է եւ մենք մեկս մյուսին տալիս ենք հետաքրքիր զգացողություններ, օգնում ենք աճել, բարձրանալ եւ երկուսիս էլ լավ է։ Այս սրանով տարբերվում է առողջ հարաբերությունները, բալանսավորված հարաբերությունները կախվածությունից։ Մյուս քայլը ընդունումից հետո հասկանալ թե ինչ հաճախականությամբ են կրկնվում սցենարները եւ ինչքան հաճախ ենք մենք ստեղծում նմանատիպ հարաբերություններ։ Փորձել ինքնավերլուծության միջոցով հասկանալ նախկինում ունեցել ենք արդյոք նմանատիպ փորձ կամ ինչ որ տրավմատիկ փորձ միգուցե մանկության շրջանում, արդյոք ձեր ծնողների հետ ունեցել եք որոշակի հարաբերություններ, որտեղ դուք չեք ստացել այն ուշադրությունը, սերը, հոգատարությունը, որը որ կցանկանայիք։ Եվ այս երկու կետերից հետո անցնում են երրորդ կետին։ Ստեղծել ձեր հետաքրքրությունները կյանքում, ձեր զբաղմունքը։ Անձը, որ չունի սեփական հետաքրքրությունները, զբաղմունքը, ռեալիզացիան, նա ստիպելու է ինքն իրեն անընդհատ մտնել ինչ որ հարաբերությունների մեջ, որտեղ իրեն լավ չէ, բայց միևնույն ժամանակ նաև մոռացության է տալիս այն, որ ինքը չունի հետաքրքրություններ, զբաղմունք, ռեալիզացիա եւ այլն։ Բայց ամեն դեպքում պիտի նաև գիտակցենք, որ այս ամենը անելը մենակով դժվար է ու այստեղ արդեն օգնության է հասնում մասնագիտական օգնությունը, միջամտությունը ու եթե զգում եք, որ ինքնուրույն չեք կարողանում անընդհատ ձեր կյանք եք բերում տարաբնույթ նմանատիպ սցենարներ, անընդհատ տառապում եք եւ կարծես թե տառապանքի մեջ ինչ որ նաև հաճելի մի բան կա, ապա ժամանակն է մասնագետին դիմելու, դուրս գալու ես անընդհատ կրկնվող սցենարներից եւ ի վերջո կարողանալու ստեղծել ձեզ երջանկացնող,
իրական առողջ հարաբերություններ։ Հիմա ամբողջացնենք այսօրվա եթերը, տեսնենք ինչ հասկացանք, ինչ ստացանք եւ ինչ կարող ենք անել հաղորդումը նայելուց հետո։ Առաջին, ֆիքսեցինք կախվածության հիմնական սիմպտոմները, ազդանշանները եւ հասկացանք, թե ինչու ենք մենք մտնում կախվածության մեջ եւ որ դեպքերում ենք ստեղծում հարաբերություններ, որոնք որ մեզ չեն աճեցնում եւ միևնույն ժամանակ անկման են տանում։ Մյուս կետը ֆիքսեցինք, թե որն է աղբյուրը կախվածության եւ ինչու է այնպես ստացվում, որ մենք մեր կյանք ենք բերում անընդհատ նմանատիպ սցենարներ եւ կախվածություն։ Եվ երրորդը հասկացանք, թե ինչ կարող ենք անել, ինչ քայլեր կարող ենք մենք ինքներս հիմա իրականացնել, որպեսզի դուրս գանք կախվածությունից եւ ստեղծենք երջանիկ հարաբերություններ։ Ամփոփելով, այսօր խոսեցինք կախվածությունից, դրա պատճառներից, սկզբնաղբյուրներից եւ հաղթահարման ուղիներից։ Դուք էլ ձեր հերթին չմոռանաք մեկնաբանություններ գրել թեմայի վերաբերյալ կամ միգուցե ձեր հարցերը ուղղել։ Եվ նաեւ չմոռանաք բաժանորդագրվել ալիքին առաջիկա թողարկումները բաց չթողնելու համար։